Սիրելի կապանցիներ, հարգելի հայրենակիցներ, սրտան շնորհավորում եմ բոլորիդ ամանորի և Սուրբ Սննդի կապակցությամբ։ Տարվա ամենացուրտ եղանակին տոնում ենք ամենաջերմ ու գեղեցիկ տոնը, որն ուրախություն և նոր սպասումներ է բերում թե մեծերին, թե մանուկներին։ Եվ այս տոնի հետ են կապվում անցած տարվա հետահայաց գնահատումը և ապագայի անելիքներն ու ծրագրերը։ Մաղթում եմ, որ 2017 թվականը մեր երկրին, մեր համայնքին և յուրաքանչյուր ընտանիքին բերի բարեկեցություն, առողջություն, երջանկություն, սեր և համերաշխություն, նորանոր ձեռնարկներ, բարի փոփոխություններ, թող տոնն այցելի ամեն հայ մարդու օջախ և տարեմուտն ազդարարող ողանջները ամենքիդ պարգևեն հարազատ մարդկանցով շրջապատված լինելու երջանիկ զգացողությունը, թող անցած և գալիք տարիները բաժանող պան ամառանալի լինի ձեզ համար։ 2016 թվականը դժվարին էր մեր հայրենիքի համար, վրահասան ապրիլյան ծանր օրերը, և մեր քաղաքն ունեցավ անդառնալի և ցավալի կորուստներ, ինչպես նաև մեկ անգամ ևս ցույց տվեց իր հերոսական ոգին և միասնականությունը, ուստի կարևորելով բոլորիս համար անչափելի արժեքը, մեր երկրին նախ և առաջ մաղթում եմ խաղաղություն, ինչպես նաև խաղաղություն և ներդաշնակություն բոլորիդ ընտանիքներում, մարդկային բոլոր հարաբերություններում։ Եվ ցանկանում եմ, որ 2016 թվականից մեզ հետ 2017 թվական տանենք միայն բարի և գեղեցիկ հիշողությունները։ Ցանկանում եմ նաև, որ կապանը թե գալիք, թե հետագա տարիներին իր ամեն բնակչի համար լինի և մնա նրա ներկայի և ապագայի քաղաքը։ Սրան իհարկե պետք է հասնենք միահամուր ջանքով և բարի կամեցողությամբ, ամենքս մեր իրավունքների և պարտականությունների հստակ գիտակցումով։ Եվս մեկ անգամ շնորհավորելով նոր տարվա և Սուրբ Սննդի տոների առիթով, մաղթում եմ, որ իրականանան բոլորիդ նվիրական իղձերը, որ ամեն բացվող օրն իր հետ բերի բարիք և լիություն, որ հաջորդ տարեմուտին ունենանք առավել քիչ հոգսերով քաղաքացիներ և համայնք, ջերմառատ օրեր, բարի ակնթարթներ, բազում հաջողություններ և խաղաղ երկինք ձեզ, բարի ամանոր բոլորիս։